դիտորդներ տարբեր երկրներից, Չեխիայից, Կանադայից, Ամերիկայից, Աբխազիայից, Հայաստանից ոչ մի դիտողություն համարյա չեն արել, ասացին նորմալ է ընթանում։ Բարեփոխումների ճանապարհն անխուսափելի է, և համապետական այս միջոցառումը ևս մեկ քայլ է առաջընթացի ճանապարհին։ Կատարելով մեր քաղաքացիական պարտքը, յուրաքանչյուրս մեր ներդրումն ենք ունենում մեր պետական աշինության ճանապարհին։ Դրանով մենք կվերահաստատենք 3-րդ հազարամյակի մեր երկրի ազատ, անկախ Արցախի բարգավաճմանը և կփորձենք ապահովել մեր երկրի անվտանգության խնդիրը, աշխարհին մեկ անգամ ևս պարզելով Արցախի գոյության և լինելիության խորհուրդը։ Մարդկանց կարծիքով աշխարհը ուշի-ուշով հետևում է մեր երկրում ընթացող քաղաքական զարգացումներին, և սա միջազգային հանրությանը ներկայանալու ևս լավ հնարավորություն է։ Կարևոր երևույթ է այսօր մեր ամբողջ Ղարաբաղի ժողովրդի համար, քանի որ ամբողջ աշխարհը հետևում է այս մեր ամեն մի գործընթացի, և հաշվի առնելով այն հանգամանքը, որ հիմա սա կոչվում է նաև մի ռեֆերենդում, մարդկանց ձայնը պետք է տեղ հասնի անպայմանորեն, և ես համոզված եմ, որ սա ամենաճիշտ մեխանիզմն է այսօրվա պայմաններում, և ողջունելի է, շատ ողջունելի է, ես նկատեցի, որ աշխուժություն կա։ Եսենյա Խաչատրյան ուրախ է, որ արդեն ձայնի իրավունք ունի և կարող է մասնակցել համապետական կարևոր այս միջոցառմանը։ Առաջին անգամ եմ արդեն մասնակցում եմ, ուրախ եմ, որ արդեն չափահասեմ և իմ ընտրությունը կարևոր է, որ բոլորը մասնակցեն, սա շատ կարևոր է, կարևոր է մեր Արցախի համար, անառիկ բարգավաճ Արցախի համար։ Ուզում եմ, որ մեր Արցախը բարելավի և ամեն ինչ նորմալ լինի։ Ինչպիսին են ուզում տեսնել մեր երկրի վաղվա օրը, պատասխանը մեկն է, որպիսի արցախցի մանուկը անհոգ ու խաղաղ մանկություն ունենա։ Ես զգում եմ լոխը լավանական, ես մենակ շատ եմ պենանում, վեր կրև չինի, հատե էտա, վեր կրև չինի, լոխը լավանական, լոխ տեղը տեղը չինայանը։ Գոհար Ռուստամյան, Հայկ Բաբայան, օր